Թրիլերս այդողները ինչպես հիշում եք, մենք ամենուր փաթ ոչ թե մարզվում ենք Ժուլիանի հետ, այլ Պարում Մարիայի հետ։ Բարի լույս Մարիա, մենք անհամբեր սպասում ենք քեզ ու ասեմ, որ այսօր Մարիան մենակ չի։ Քանի որ ես այսօր հակել եմ լատինոամերիկյան կամ սոցիալական բարերի հակոստը, որպեսի Պարեմ Մարիայի հետ, պարզվեց, այսօր պետք չէր հակնել նման հակոստ, այսօր հակառակը պետք է լիներ սպորտային, որովհետև սպորտային բարեր ենք ներկայացնել ու այստեղ մեզ օգնության եկավ իհարկե մեր շատ սիրելի գործընկեր լրագրող Դիանա, Բարի լույս Դիանա եւ Մարիա։ Ես ինձ գալիս եմ օգնության։ Մենք դա շատ լավ գիտենք ու շատ ուրախ ենք, որովհետեւ իսկապես երկուսը դե փայլում եք, իսկ դա կարծում ինչ ժպիտ է ֆարքեվում բոլորին ու հատկապես դա։ Ինչ գեղեցիկ են, չէ՞, ինչ գեղեցիկ են ու ձեր ֆոնին ինչ գեղեցիկ է նաեւ մեր քաղաքը։ Այո։ Շատ շնորհակալ եմ։ Շատ։ Դե ինչ Մարիա, ինչ ենք բարելու այսօր։ Ինչ եք բարել։ Դե արդեն դու մատնեցիր ինձ։ Ո՞նց ասեի։ Չէ, իհարկե պիտի ասեիր։ Որոշեցի այսօր մի փոքր փոփոխություն ունենանք, անցնենք այդ լատինոամերիկյան ոճից, բայց դեռ միասին բարելու ենք։ Կզգուշացնես, որ ճիշտ հագուստ ընտրեմ այդ օրը։ Ես առավոտները կլինի, չէ՞, չբարեմ։ Հա, մանավանդ հիփ։ Բայց մի օր կպարենք։ Ես վախեցա Ռուբեն ջան, քեզ պարացնեմ։ Շտաբօգնություն պետք է զանգել իմ հիփոպից հետո, հաստատ պետք է շտաբօգնություն։ Հա, առավել եւս, երբ դու բալետ ես սպարում, հիփոպը շատ հեռու ենք։ Բայց մի օր անպայման կսովորեմ, հոստանում եմ։ Հիփոպը ավելի տրենդային, այսպես ասեմ, դարձավ հենց քայլ առաջ բարից հետո։ Ֆիլմից հետո հիշում եք ինձ դուք, չէ՞, Step Up ու դրա համար ես հենց դրա երաժշտությունն էլ վերցրել եմ, որովհետև ինքը մի հատ միքս էր բալետի եւ հիփ-հոփի, ստացվեց ինչ որ հավես մթնոլորտ։ Շատ եմ սիրում այդ ֆիլմը, ինչ լավ է։ Բայց բավականին գեղեցիկ է, ես ճիշտ եմ, բավականին դժվար է իրական դասական պարողներին եւ թեկուզ լատինոամերիկյան պարողներին բարել հիփ-հոփ։ Ինչու՞։ Ինչու՞։ Բացատրեմ ինչու։ Նախ ուզում եմ ասել, որ հիփ-հոփը իր մեջ ներառում է մի քանի ուղղություններ՝ popping, locking, breaking եւ այլն, դրանք հիմա այդքան էական չեն։ Եվ կարևորագույն մի դետալ, որ չունեն մնացածը, ինքը ունի freestyle, այսինքն battle-ներ, որ կարող են երկու թիմեր freestyle-ով իրար հետ մրցել։ Անցնենք շարժումներին հիմնականը։ Դիանան լարվեց freestyle-ից, այո։ Հիմա պետք է պատկերացնենք կարևորագույն բանը, որ այստեղ դինամիկ կա։ Ու ինքը շարժվում է։ Աջ։ Միշտ բաունսը պետք է հիփ-հոփում բարել, պահել։ Ստացվում է ինձ մոտ։ Նայում եմ հանկարծ սխալ։ Հիմա պետք է կարծես ցնկները զսպանակ լինեն։ Ու երաշտությունը որ լսում եք միշտ նույն ձևը։ Զգացեք ձեզ ակումբում։ Ահա։ Վերև, պատկերացրու որ ամեն անգամ ոնց որ մի հատ գնդակ թռնի, վերև, թռնի, վերև, թռնի, վերև, չեք միանում դեռ։ Ինչ միացել ենք, եթե չես նկատի։ Լավ, անցնենք երրորդ շարժմանը։ Պատկերացնում ենք հիփ-հոփը ամբողջը պատկերացնում եմ։ Գնդակը հարվածեցինք։ Կարող եմ մի հատ գնդակ պետք է բերեի։ Չէ։ Հարվածեցին։ Դրեցինք ոտքը գետին փոխելով։ Մյուս ոտքը կողք։ Կողք։ Ծանրությունը մնում է մեջտեղի ոտքի վրա։ Այս շարժումը 90-ականներ։ Այո, սա հիմնական հիփ-հոփի քայլերն են։ Արագ փորձենք։ Հա, ու նույն բանը ձախի։ Ահա։ Ապրես։ Կպեց փոխեց։ Սինջան, մի լավի, ամենակարևորը ազատությունն է, առասարակ բարի մեջ։ Հենց լարվեցիր ոչ մի բան չի ստացվել։ Ահա, բրավո Դիանա։ Ապրես, օ, կարդեց։ Դանդաղարա, հեչ պետք չի դրել հարազություն։ Միանգամից ոչ մի բան չի եղել։ Միանշանակ, մենք այս քայլերը մոտ մի տարի եւ ավելին կրկնում ենք միայն նրա համար, որ մենք դրսում sense չենք, չէ՞, քայլում։
Իսկ ես ոչ ու սկիզբ առել սևամորդներից, ովքեր իրականում ուղակի տենց են քայլում։ Դրա համար իրենց հեշտ են տրվում այս շարքում։ Հա, իրենց հեշտ է։ Եվ հետո մի փոքր գաղտնիք էլ կա, ներողություն իհարկե այդպես մեջբերմանս համար, որ խանգարում եմ ձեզ ուղղակի։ Մարմինը նաև նույնպես մկանային համակարգը նույնպես ունի հիշողություն։ Մենք մեր մարմինը միշտ այդ հիշողության մեջ ենք պահում ամեն օր։ Իսկ այս դեպքում չէ՞ որ քո սա մասնագիտականը չէ, այնպես որ հանգիստ ազատ վայելիր։ Շատ լավ, անցնենք առաջ։ Այո, հիմա կողք շարժումն էլ անենք ու ամբողջը կմիացնենք իրար, լավ։ Հարված կողք, ծանրությունը փոխեցինք մյուս ոտքի վրա, ազատ ոտքը տանում ենք հետ։ Կողք, ծանրությունը փոխեցինք հետ։ Կողք, հիփ-հոպի մեջ շատ կարևոր է կորպուսը։ Կարող է նույն շարժումը անենք առանց վերևի հատվածի, ընդհանրապես չի երևա։ Երբ որ այս կողմը, ըհա, մարմնի այո, հակառակ կողմը։ Սպասենք երաժշտության փորձենք արագ։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Ինտրիգային ամանավանդ երկը։ Այստեղ Ռուբենի բալետային հատվածն է, այս հատվածը ու գալիս է ժամանակակից հիփ-հոփ։ Մյուսը դե արի անենք։ Միացավ կողք, միացավ կողք, միացավ կողք, միացավ, սիրելի արուստատիտողներ, դուք էլ եք չէ, իստում անում։ Բայց մեկ անգամ էլ են շարժումը, հա, պարային ուչադին, որպիսի այդ մեզ հեռուստատիտողներն էլ փորձեն պիտը։ Կող շարժումը նորից, որ հետ նոր որ ցուցադրում էր, մեկ անգամ էլ ցուցադրիր դանդաղ ու արագ, որպիսի վստահ եմ, որ հիմա ոչ միայն կանայք, այլ նաև հատկապես տղա երեխաներ են ուշադրության հետևում, որտեղ իրենց սիրելի ոճն է։ Հետ, կող, բացվեց, հետ, կող, բացվեց, հետ։ Հա։ Ես մի քիչ դանդաղ կանեմ նույն բանը։ Դու դանդաղ, այո։ Շատ լավ։ Իմիջայլոց, եթե ուզում եք հեշտ սովորեք ոճը, նախ եւ առաջ պետք է շարժումը պատկերացնել մտքում, մտապահել, մի քանի անգամ մտածելով ապրել, եւ հետո միայն, ինչպես Ռուբենը նշեց, մկանային հիշողությամբ կատարել վարժությունը առանց մտածելու, բայց զգալով, որովհետեւ մենք ի վիճակի չենք, չէ՞, այդքան բարեր հիշել։ Եվ ամենակարևորը ազատ լինենք։ Այո, ստերից չլարվենք, ազատ։ Կարծում եմ այսօրվա համար այս 3 շարժումը բավական է, որովհետև իրենք հիմնական շարժումների մեջ են մտնում հիփ-հոփ, եթե դուք կարողանաք տիրապետել վիճակին, ոճին, էներգիային, ապա ցանկացած հիփ-հոփ բար կարծում եմ հասանելի կլինի։ Մարիա, ես խոսք եմ տալիս կադրից դուրս այս շարժումները նորից կանեմ եւ մի քանի դաս հետո, այսպես ասած, նորից կմիանամ քեզ։ Այո, միևնույն է, մենք ամսվա վերջին ուրբաթորը բոլոր ոճերը վերհիշում ենք եւ հիշեցնենք երևի թե մեր հեռուստադիտողներին։ Այո, մի մարտահրավեր է նետում Մարիան ձեզ բոլորից, երի հեռուստադիտողներ, խնդրեմ Մարիա, ասա։ Ինչ մարտահրավեր։ Բոլոր հեռուստադիտողները կարող են մասնակցել, Ռուբեն։ Օհո։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ուզում են լինել մեր տաղավարում հյուր եւ ողջունել ինձ հետ, կարող են հոլովակ կարճ նկարել, ցուցադրված ոճերից որևէ մեկը, ուղարկել առավոտ լուսո edge-ին կամ իմ Instagram-յան edge-ին, մենք ամբողջ անձնակազմով կընտրենք ամեն անգամ որևէ Cutie եւ նա մեզ հետ կպարի այստեղ։ Նախորդ շաբաթ սալսան ուղարկել էր Դիանա եւ մենք ընտրեցինք Դիանային, այսօր նա պարեց Մարիայի։ Ընտրեցինք մեր գործընկեր։ Շատ լավ, սիրելի հեռուստատեսներ, ակտիվ եղեք, հայտնվեք մեր տաղավարում, կծանոթանանք, կպարենք միասին ու շատ նախ հետաքրքիր ու նաեւ արդյունավետ ժամանակ անցկացնենք։ Շնորհակալություն Մարիա, ինչ մյուս ուրբաթ օր, Դիանա, շնորհակալություն նաեւ քեզ։ Ասեմ, որ այսօր ուրբաթ է, դա նշանակում որ մեր հեռուստատեսների շատերը պատրաստվում են ուրբաթ երեկոյան գնալ ակումբներ կամ ինչ որ որևէ տեղ, որտեղ կարող են լիցքատապել եւ պարել։ Ուրբաթ կիրակի է, պետք է թեթևանալ, աշխատանքային բուրն ու թեժ շաբաթ են ունեցել, աշխատանքային 5 օր, գոնե մի օր պետք է գա։ Այո, եւ հատկապես այսօր պարելու օրը, այնպես որ Մարիայի շարժումները հիշում ենք, ինչպես ասացին, հիշում ենք, հիշողության մեջ պողպանում ենք, պատկերացնում ենք, հետո արդեն մեր մկանները, մեր փոխարեն ամեն բան կանեն։ Այս պայն առաջարկում եմ լավ երաժշտություն լսել, որից հետո կվերադառնանք տաղավար։